Երկու տարի տևած դատական գործ ընթացնելիս հետո դերասանուհի Տաթև Սարգսյանը դատարանում հաղթել է, իսկ դերասանուհի Դիանա Տորեսը պարտավորվել է ներողություն խնդրել Տաթև Սարգսյանից և գումարային փոխհատուցում տալ զրպարտության և վիրավորանքի համար։ Հիշեցնենք, որ Տաթևը դիմահարտարներից մեկին գրել է, որ չի ցանկանում իր լուսանկարները հրապարակվեն Դիանայի լուսանկարների կողքին։ Դա իրեն պատիվ չի բերում։ Ինչի արդյունքում սույն դիմահարտարը դա ցույց էր տվել Դիանային։ Ի պատասխան, վերջինս Instagram-յան իր էջում հրապարակումներ էր արել Տաթևի մասին, մասնավորապես անդրադառնալով նրա բարոյականությանը։ Տաթևը դիմել էր դատարան իրեն զրպարտելու և վիրավորելու համար։ Դատարանը Դիանային պարտավորեցրել է հրապարակային օրեն news.am և armdur.am լրատվական կայքերի միջոցով հերքել հայցվոր Տաթև Սարգսյանի հասցեին հնչեցրած զրպարտություն համարվող բոլոր տեղեկությունները և նույն լրատվական կայքերի միջոցով հրապարակային օրեն ներողություն խնդրել նրա հասցեին հնչեցրած վիրավորանքների համար։ Ըստ վճռի Դիանայից հոգուտ Տաթև Սարգսյանի կբռնագանցվի 200 000 դրամ գումար որպես վիրավորանք հասցնելու համար դրամական փոխհատուցում և 400 000 դրամ որպես զրպարտության պատճառված վնասի համար դրամական փոխանցում։ Ընդհանուր առմամբ Դիանա Տորեսից կգանձվի 764 000 դրամ։ Դատարանի հրապարակած վճռում նաև նշված է, որ վճիռը կամովին չկատարելու դեպքում այն կկատարվի դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության միջոցով՝ պարտապանի հաշվին։ Նշենք նաև, որ Դիանայի ավտոմեքենան գտնվում է Կալանքի տակ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։